Հարիրույս սիրելիներ, այսօր գիրագի 28 դեմպերը 2014 տարվան վերջին գիրագին է։ Չորեք շաբթի գիշեր պիտի թիմավորենք 2015-ը, իսկ շաբաթ մեկ պիտի դոնագադարենք Քրիստոսի Սուրբ Ծնունդը։ Այժմ դերունական աղոթքով կսկսենք Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի ազգային առաջնորդարանի գիրակնորյա գրոնական ծրագիրը, մաղթելով, որ 2015 տարին փարիք բերե բոլորիս։ Այժմ լսենք թեմի սպարեխնամ առաջնորդ, բարձրաշնոր դեր Մուշե արքեպիսկոպոս Մարտիրոսյանի ամանորի պատգամն ու բարեմաղթությունները։ Սիրելի և հավատացյալ հայորդիներ, 2014 տարվան մեր վերջին հայտակրով գողջունեմ ձեզ բոլորդ, երբ ահավասիկ տարվան վերջին այս գիրագիին կպատրաստվինք թիմավորելու 2015 նոր տարին։ Բազմապունիտ խորհրդածություններ կխրովեն մեր սրդերը, կաշխատենք մեկտի ցկել մեր գրած տխրությունները և կհուսանք, որ մեր ցնծության և ուրախության բահերը բազմապատկվին։ Նոր տարվան սեմին եկեք նախ և առաջ քողություն և փառք տանք Աստուծո, որ իր բազմաթիվ շնորհքներուն շարքին մեզի բարգևեց դարիմը ևս փոլորելու առիթը։ Իբրև քրիստոնյա հայորդիներ, բարդինք բահմը մեր գլուխները խոնարհեցնել աղոթքով, շնորհակալություն հայտնելու երկնավոր հոր, որուն մեծակույն բարգևը մեր կյանքը պիտի վերանորոգե քանի մը օր ետք, Սուրբ Ծննդյան ու Աստվածահայտնության դոնին առիթով։ Երախտաբարդ ենք և հուսալից, որ պիտի շարունակենք վայելել երկնադուր փարիքներ և նոր դարին պիտի գերդենք Աստվածահաջող գործերով։ Մեր տիրոջ երախտաբարդ լինենք ոչ միայն այսօր, այլ նաև դարվան յուրաքանչյուր օրը, որովհետև գվայելենք իր փարիքները, իր հովանին և իր Սուրբ աչին առաջնորդությունը։ Սիրելիներ, մենք Աստուծո հավատարիմ և ազնիվ ծառաները պետք է ելնանք։ Ինչպես այսօրվան ավետարանական հատվածը Ղուկասու ավետարանի 19-րդ գլխուն 12-28-րդ համարներու մեջ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի մնացներու արագը, թռամը շարգելու արագը կբացատրե, թե ինչպես Աստված մեզի շնորհքներ տված է։ Եվ մեր շնորհքները մենք պետք է բազմապատկենք, և այդ բազմապատկված շնորհքներով իր փառքին համար, մեր եկեղեցով այդ ծառության համար, մեր ազգին շինության համար մենք պետք է գոչվինք ազնիվ և հավատարիմ ծառաներ, որպեսի երբքա ժամանակը մեր դերս է ապրիս ազնիվ և հավատարիմ ծառա։ Դարևերջի օրերը անհատներու թե հաստատությանց համար հաշվետվության օր են։ Այս օրերուն ավարտող դարվան հետ մեր հաշիվները կփակենք և նոր էջ կփանանք այն հույսով ու հավատքով, որ նոր շրջանը պիտի դարձնենք ավելի արդյունաբեր։ Նույնքան կարևոր է հիշել, որ մեր առարկներուն ու ծրագիրներուն համար ունենք Փարի և Պահանջադերմը, երկնավոր Հայրը, որ բոլորիս հաշիվ կպահանջի մեր Փարի թե այլ գործերուն համար։
կսպասե, որ եթե ունեցած ենք թերություններ, հաշվեպագի այս օրերուն, հաշվեհարթարի այս օրերուն, ուխտենք անսալ իր գամքին և մեր նոր ուղին գերդենք հերու փորձությունները ժամանակավորին ու անցավորին գողքին հոգածու լանք հատկապես հավիտենականին համար։ Քանի օրեր ետք նոր դարվան գիշերը մեր ազգային ավանդության ցամացային պիտի համախմբվինք հարազատներու և բարեկամներու հետ, մեր օջախները ներս, ընտանեկան կամ միութենական խրախճանքներով ապրելու նորին փերգրանքը և իրարու մաղթելու առողջություն, խաղաղություն, գործոց բարձրաց հաջողություն, բայց մանավանդ ազգային դենչերու իրականացում։ Ամանոր հետևաբար արիթ է հիշելու նաև մեզ մեհերու գտնվող հարազատներ ու հայրենակիցներ, ուր որալ գտնվիրանոն, հայրենիքի մեջ թե այլ երկնքներու տակ, ու երբ բարեմաղթությանս հետ նվերներ փոխանակենք, չմոռնանք նաև մեր վաստակեն բաժին հանել և նվիրապերե բոլոր անոնց, որոնք արժանի են մեր ընձաներուն, անոնք կլա մեր քաղաքի մեջ, հայրենիքին, Արցախին, թե դարաբյալ Սուրյո և Իրաքի երկնքին տակ։ Նոր դարին 2015-ը սիրելիներ պատմական թվական մնե մեզի համար։ Ազգովին Հայաստանը մինչև Արցախ եւս Սփյուռքյան օջախներ միասնապար պիտի նշենք հայկական ցեղասպանության հայրամյակը։ Այս հանքրվանին կպատրաստվեինք դարիները ի վեր, ահա հասած է պատմական պահը։ Նոր դարվան տոնախմբությունները եւս թող արի տլան հիշելու մեր փյուրավոր նահատակները, ոչ միայն ոգեգոչելու անոնց հիշատակը, այլ բարձրացնելու մեր ճակատները և հպարտորեն հայտարարելու աշխարհին, որ անցալով մեր փրկչին պատկամներուն վերագանկնած է հայությունը, վերագանկնած է իր անկախ հայրենիքը, վերագերդած է հավաքական կյանքը և հավատարի մեր նահատակներու թարավոր պատկամին։ Նոր դարվան յուրաքանչյուր օրը վերածենք մեր արդար ու անսակարգելի իրավունքներուն հետապնդման նոր հանքրվանիմը, թող մեր արձանագրելի իրագործումներ ու նվաճումները մեզի հետ պահեն ցնծության և ուրախության այն մթնոլորտը, զորգաբրինք այս օրերուն նոր դարվան կալուստը թիմավորելու համար։ Մեր առաջին լուսավորիչ առաքյալներուն Հայաստան մուտքեն աստին, երբ քրիստոնեության լույսը տարածվեցավ մեր հայրենիքին ու մեր ժողովրդի հոգիներու մեջ, հայը իր կյանքն ու պատմությունը գերդեց քրիստոնեական հավատքով ու հայու վճռականությամբ։ Այսօր մենք զավակներն ու ուխտաբահ ժառանգորդներն ենք մեր բաբերուն և սրբազան հայրերուն, որոնք իրենց կյանքի ու քորձի ու ծառայության օրինակով մեզի պատկամեցին հավադարմորեն շարունակել այն ուղին, որ մարդկության առջև բացվեցավ աստվածօրդուին աշխարհ առաքելությամբ, հառաջ մղել այն երթը, որ թարերաճ սկիզբ առած էր հայ ու արամնահավետներով, 100 տարիներ առաջ ցեղասպանին ոչռային ծրագրերուն զոհքացած մեր բաբերը քերակույն զոհաբերության համար չսակարգեցին, անոնք մեռան, բայց չգորան, չգորավ նաև անոնց ավանդը։ Արցախը վերսին ազատագրող մեր հերոսները քալեցին նույն ճանապարհեն և հասան Փարքի։ Մենք, իբրև հավատավոր ժառանգորդներ մեր նախնյաց ու մայր հայրենիքին, բաժնեկից ենք այդ Փարքին, որովհետև վճռած ենք անսասան ու աննահանջ պահել մեր երթը։ Սիրելիներ, այս մտածումներով ու խորհրդածություններով բոլորիդ կմաղթեմ բարի դարիմը, որ անխարն երջանկություն բերեմ մի հայու, բոլորիս սիրելի հայրենիքին, ամենայն բարիքի ցանկությամբ կշնորհավորեմ մեր թեմի բոլոր զավակները, հայկական գազմագերբություններ ու միությունները, հայրենի իշխանություններն ու մեր ժողովուրդը ամբողջ, կմաղթեմ, որ մեր թեմի ծառայության և հայրենաշեն քորզի լծված ողջ հայությունը 2015 տարին գերդի հավաքական նվաճումներով, միասնական կամքով, հավատքով և առաքելությամբ, թող Աստված օրհնեցեր ընտանեկան օջախները սիրելիներ, ըլլա մեր անհատական ու հավաքական կյանքերուն պահաբանը, և թող մեր դարբեր քաղուտներեն փոխող աղբյուրները վերածվին վարար քեդի, որոք են հայրենի ու սփյուռքյան անդաստանները և հոսին մեր ժողովրդի օվկիանոսի մեջ։ Շնորհավոր նոր դարի, երազներու իրականացման 2015 տարի, օրհնյալ լաքսիրելիներ, լավագույն բարեմաղթություններս և օրհնություններս ձեր բոլորին, Աստված օրհնե մեր բոլորի կյանքը և ճանապարհը, ամեն։
Գահաղորդենք լուրեր ազգային առաջնորդարանի գործունեությունեն։ Թեմիս Փարեխնամ առաջնորդ Փարսաշնոր Դերմուշեո Արքեպիսկոպոս Մարտիրոսյան այսօր Քրեսենտա Հովիդի Հայաստանյաց Արաքելական Եկեղեցվո մեջ Սուրբ Պատարագ պիտի մատուցե եւ որվան խորհուրդը ներկայացնող իր պատգամը պիտի փոխանցե։ Առաջնորդ Սրբազանը անցյալ գիրագի հանդիսաբեդեց Ենսինոյի սրբոց նահատակաց եկեղեցվո Սուրբ Պատարագին, որ մեի ետք նախակահեց եկեղեցվո գիրագնորյա թբրոցի ամանորի եւ Սուրբ Ծննդյան հանդեսը։ Այս հանդեսը նվիրված էր գիրագնորյա թբրոցի 50-ամյակին։ Առաջնորդ Սրբազանը այս արիթով ուղեց շնորհավորանքի ու քնահադանքի իր բարեմաղթանքները։ Հետևինք հանդեսեն քաղված բաժիններում։
Սիրելի աշակերտներ, մենք այսօր շատ ուրախ ենք, որ դուք քեղեցիկ հայդակիրմը ներկայացուցիք, ոչ միայն Քրիստոսի մեր Տիրոջ փրկչին ծննդյան, ինչպես նաև մկրտության թրվակները, այլ նաև յուրահատուկ թրվակ մնալ ներկայացուցիք Գոմիդաս վարդապետի մասին. Այդ մեկից կավես քնահատելի էր եւ շատ քեղեցիկ պատրաստված եւ շատ քեղեցիկ ներկայացված ավրիկ աշակերտ հերորդյան լրլակ։ Հարկ ու դանգաստուծո, որ ահավասիկ անգամը եւս մենք 2015-ի սեմին կպատրաստվինք փակելու 2014 տարին եւ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի սուրբ ծննդյան եւ աստվածահայտության պատգամը անգամ եւս մեզ պետք է վերանորոգե։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս մեկ անգամման համար ծնավ, բայց մեկ օրվան համար չծնավ, այլ ամեն օր գծնի եւ պետք է ծնի մեր հոգիներեն ներս, եթե երբեք մենք թափանցած ենք, եթե երբեք մենք հասկացած ենք սուրբ ծննդյան պատգամը, Աստուծո հայտնությունը մեր կյանքի մեջ, իր խոնարհությամբ, իր մարդեղության եւ իր խաղաղության, իր արդարության եւ մարդկային առաքինության հաստատումը մարդու կյանքի ներս, որբեսի մարդ արարածը իբրև Աստծո պատկերին համաձայնը ստեղծված արարած քիտնա ճշգրտորեն եւ երախտագիտությամբ փարապանել Աստված, փառք տալ իրեն իր բոլոր փարիկներուն եւ շնորհներուն համար եւ նաեւ այն կյանքը, որ Աստված մեզի կբարգևէ, այդ կյանքը երկրի վրա խաղաղությամբ ապրելու շնորհքը ուտա մեզի, պայմանա, որ մենք Աստուծո պատվիրաններուն հավատարիմ հետևորդները եւ աշակերտները կլինք։ Եվ այս բոլորով մեր բարդ կնե մեր առօրյա կյանքի մեջ սիրով եւ հաճությամբ ապրիլ, գործակցիլ եւ գործել։ Հետևաբար մեր աշակերտները իրենց հանդեսով արդեն այս պատգամ անգամ եւս վերանորոգեցին մեր մեծ սիրելիներ։ Դա ասված, որ մենք նույն պատգամի առաջնորդությամբ եւ անոր հետեւելով 2015 տարին թիմավորենք եւ 2015 տարին նշանակալից տարի մնալով, մեր ցեղասպանության հայրամյակը լալով, մենք արդարության համար մեր լավագույնը եւ գարերի մի դինենք։ Հետևաբար մաղթենք, որ աշխարհ խաղաղությամբ ապրի եւ հատկապես խաղաղություն մաղթենք սուրյով եւ միջին արևելքի երկիներուն, եւ աշխարհի ղեկավարները ճշմարիտ արդարությամբ, իրավ արդարությամբ ղեկավարեն իրենց ընստանցած պատասխանատվությունները եւ երկիրները։ Հետևաբար այս մաղթանքները մենք այսօր ունեցանք իրակտորեի հանդեսին եւ աստվածահայտյան դոնի պատգամին մեջ են։ Եվ այս քնահատանքը, որ մենք աշակերտներում ուտանք, չենք կրնար դալ եւ վայելել հանդեսը առանց մեր նվիրյալ ուսուցչուհիներուն, ուսուցիչներուն գլխավորության տնօրենուի Դիգին Սետակեչեչյանին։ Իրենց մեր ձախողությունները եւ քնահատանքը տանք օրդյանը լավ եւ բարի իսամյակ մեր գիրակնորյա վարժարանին։ Աստված բոլորիս հետ։ Հայկական քեղեցիկ ավանդություն մնե նոր դարին թիմավորել Աստծո դան մեջ, երախտագիտություն հայտնել մեզի շնորված փարիկներուն համար ու գյանքի նոր շրջանը փանալ աղոթքով եւ երկնադուր բարգևներու խնդրանքով։ Համաձայն այս ավանդության 5-7 հունվարի 2015-ին նոր դարվան առաջին օրը թեմիս եկեղեցներում մեջ առավոտյան ժամերգություն դեղի պիտի ունենա, ինչ որ մեր հավատացյալ ժողովրդի զավակներուն արիտ պիտի ընծայե իրենց շրջաններու եկեղեցներում մեջ աղոտկով փոլորելու նոր դարվան առավոտյան առաջին ժամերը։
Նոր դարվան առաջին գիրագին 4 հունվար 2015-ին առաջնորդ սրբազանը Նորթ Հոլիվուդի հայաստանյաց առաքելական եկեղեցվո մեջ Սուրբ Պադարակ պիտի մատուցանե, մատաղորդնեք պիտի կատարե և օրվան խորհուրդը ներկայացնող իր պատգամը պիտի փոխանցե։ Հարաչիգա 2-7 5 հունվարը ջրաքալույց է։ Սուրբ ծննդյան դոնի նախորիագին 5 հունվարին գիրագի երեկոյան մեր թեմի բոլոր եկեղեցիներում մեջ տեղի պիտի ունենա ջրաքալույցի հոգեբարար արարողությունը։ Հավարդ Սուրբ Պադարակի հավատացյալները մոմեր վարած դուն պիտի վերաթարնան ավետելու աստվածորդուն ծնունդը և սիրո հույսի ու խաղաղության բարգևները։ Ջրաքալույցի արարողության առիթով առաջնորդ սրբազանը Սուրբ Պադարակ պիտի մատուցե Էնսինոյի սրբոց նահատակած եկեղեցվո մեջ։ 3-7-6 հունվարի առավոտուն Սուրբ Ծննդյան և Աստվածահայտնության դոնին մեր թեմի բոլոր եկեղեցիներում մեջ տեղի պիտի ունենա հանդիսավոր Սուրբ Պադարակ, որում պիտի հաջորդե չորրորդնեքի արարողությունը։ Առաջնորդ սրբազանը այս տոնին առիթով Սուրբ Պադարակ պիտի մատուցե, իր պատգամը պիտի ուղե և չորրորդնեքի արարողություն պիտի կատարե Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ։ Հայտնենք նաև, որ Սուրբ Ծննդյան դոնին առիթով և դնորինությամբ առաջնորդ սրբազանին հոգեշնոր Դերբոգոս Ափեղաթինգչյան գիրագի 4 հունվարին պիտի այցելե Կոլորադո և Սուրբ Պադարակ պիտի մատուցե ծխական շրջանի հավատացյալներուն համար։ 5 հունվարին ջրաքալույցին հայր Սուրբը Սուրբ Պադարակ պիտի մատուցե և պիտի քարոզե Մոնտեբելոյի Սուրբ Խաչմարտաճարին մեջ, իսկ Սուրբ Ծննդյան և Աստվածահայտնության դոնին հայր Սուրբը Սուրբ Պադարակ պիտի մատուցե և պիտի քարոզե Հոլիվուդի Սուրբ Գարաբեթ մայր եկեղեցվո մեջ։ Ազգային առաջնորդարանի դարիներու փարի ավանդությանց շարքին է Սուրբ Ծննդյան և Ամանորի առաջնորդ սրբազան հոր ընթրիքը։ Հարաչիգա 3-7-6 հունվարի երեկոյան մեր թեմի ծխական շրջաններու ներկայացուցիչներ, փարերարներ ու փարեկամներ պիտի համախմբվին առաջնորդ սրբազան հոր հոգևորականներուն և ժողովականության ներկայացուցիչներուն շուրջ իբրև մեկ մեծ ընտանիքի անդամներ աղոթքով և բարեմաղթությանց փոխանակումով սկսելու նոր դարին և հիշադակելու Քրիստոսի հրաշապար Սուրբ Ծնունդը։ Նախաձեռնությամբ թեմիս կրոնական ժողովին և ազգային վարչության առաջնորդ սրբազան հոր Սուրբ Ծննդյան ընթրիքը տեղի պիտի ունենա 3-7-6 հունվար 2015-ին երեկոյան ժամը 6:30-ին Մոնտեբելոյի Սուրբ Խաչմարտաճարի Փաղրամյան սրահին մեջ։ Ծերնարգը կազմակերպված է ազգային առաջնորդարանի Դիգնաց Օժանդակ Մարմնին կողմէ։ Պիտի կորձաթրվի քեղարվեստական գոգիկ հայդակիր։ Ըստ ավանդության, ծերնարգը վերջ պիտի գտնէ առաջնորդ սրբազանին օրհնության ու բարեմաղթությանց խոսքով։ Սուրբ Ծննդյան դոնեն օր մեկ 4-7-7 հունվարին մեր հանկության հարազատներուն հիշադակի օրն է։ Մեր ելոցին առավոտյան ժամը 10-ին հոգեհանգստյան հատուկ արարողություն պիտի կատարվի Հոլիվուդ Հիլզի քերեզմանատան Hall of Liberty և Գլենդեյլի քերեզմանատան Church of Recessional մադրան մեջ նախակահությամբ առաջնորդ սրբազանին և մասնակցությամբ հոգևորականաց թասու անդամներուն։ Դարիներու փարի ավանդություն է նաև Ամանորյան և Սուրբ Ծննդյան դոնի մթնոլորտը տարածել հիվանդանոցներու մեջ գտնվող հիվանդներուն։ Այս առումով 2-7-5 հունվարի գեսօրվա մոտ ժամը 11:30-ին առաջնորդ սրբազանը հատուկ արարողություն և չորրորդնեք պիտի կատարե Գլենդեյլի Մեմորիալ հիվանդանոցի հարգինդակ իր օրհնություններն ու բարեմաղթությունները փաշխելով հիվանդանոցի պատասխանատուներուն և նվիրյալ ծառայողներուն։ Առաջնորդ սրբազանին պիտի ընկերանան Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգևոր հովիվները։ Արարատ տան դարեց բնակիչները մասնագից դարձնելու համար Ամանորի և Սուրբ Ծննդյան մթնոլորտին 5-7-8 հունվարին Սուրբ Պադարակ պիտի մատուցվի հաստատության Mission Hills-ի համալիրի մադրան մեջ։ Առավոտյան ժամը 10-ին առաջնորդ սրբազանը չորրորդնեքի արարողություն պիտի կատարե Արարատյան հիվանդանոցի բաժնի սրահին մեջ աղոթակցությամբ հոգևորականաց թասու անդամներուն։
Արավոտյան ժամը 10:00-ին Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվոյ հոգևոր հովիվներեն արժանապատիվ դերվասկեն քահանա Ատմաջյան Սուրբ Պատարագ պիտի մատուցե եւ պիտի քարոզե հաստատության մադրամ մեջ։ Արարողութենեն յետք առաջնորդ սրբազանն ու հոգևորականաց թասը պիտի հյուրընկալվին հաստատության պատասխանատուներուն կողմէ։ Ամանորի եւ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան եւ Աստվածահայտնության հրաշապարդոնին արիթով Թեմիս Փարեխնամ առաջնորդ Սրբազան հայրը հանուն Թեմիս հոգևորականաց Թասուն գրոնական ժողովին ազգային վարչության ու անձնապես շնորհավորանքի նամակներ հղած է Մեծիդանն Գիլիգյո քահագալ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին Գաթողիկոսին թեմագալ առաջնորդներուն Հայաստանի Թիվանագիտական ներկայացուցիչներու ծխական շրջաններու հոգևոր հովիվներուն եւ հոգապարծությանց մաղթելով, որ 2015 տարին ըլլան նվիրյալ ծառայություններու արդյունավորման նոր շրջանմը, առաջնորդվելով փրկչին Սուրբ Ծնունդով մարդկության փոխանցված հավատքի հույսի եւ սիրո պատգամներով, նաեւ արիթե վերանորոգելու մեր նահատակներուն գդագին հավատարմության ուխտը եւ իբրև իրավադեր ժողովուրդ աննահանջ թափով շարունակելու մեր եկեղեցապատգան ու ազգային իրավունքներուն վերականգնումի պայքարը։ Հայտնենք, որ առաջնորդ սրբազանը շնորհավորակիրներ ստացած է Վեհապար Հայրապետեն, նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին Գաթողիկոսեն, թեմագալ առաջնորդները, քույր համայնքներու հոգևոր առաջնորդները, Արցախի նախագահ Փակոս Ահագյանեն, Հայաստանի Սպիրկի նախարար Հրանուշ Հակոբյանեն եւ pedagogan ու քաղաքական անձնավորությունները։ Գշարունակենք լուրերու հաղորդումը։ Դեղեկացուցած էինք, որ 5-7-18 դեկտեմբերին առաջնորդ սրբազանը այցելեց Մոնտեբելոյի Մեսրոբյան ազգային վարժարանը, ուր ներկա եղավ աշակերտներուն պատրաստած նոր դարվան եւ Սուրբ Ծննդյան հանդեսին եւ իր բարեմաղթությունները փոխանցեց տնօրենության, ուսուցչական գազմին եւ աշակերտության։ Առաջնորդ սրբազանը եւ ընկերացող հոգեվորականները Թբրոցի մուտքին թիմավորվեցան վարժարանի դնորեն Դիարթավիթ Խուգասյանի եւ ուսուցչական գազմի անդամներու կողմէ։ Սրբազան հայրը գադարեց աղուհացի օրհնություն։ Այս արիթով առաջնորդ սրբազանին հանձնվեցավ հադուկ հուշանվերմը։ Սրբազան հոր գնգերանային Սուրբ Խաչմայր դաջարի հոգևոր դեսուչ Քերաբադիվ Դերմիրոն Ծայրակույն Վարդապետ Ազնիգյան եւ հոգևոր հովիվ արժանապատիվ Դերաշոտ քահանա Քամբուրյան ներգային նաեւ Թեմիս հոգևորականաց Թասու երեց անդամներեն արժանապատիվ Դերնարեկ ավակ քահանա Շրիկյան եւ Փարերարներ Քոհարիկ Գաբրիել եւ Զաբել Իգնադոսյան։ Let's go.
Ռան և Քոհարի Գաբրիել Մանգամսուրի այցելութենեն յետք վարժարանի սրահին մեջ առաջնորդ սրբազանը աշակերտներուն կողմ է հյուրընկալվեցավ Ամանորի և Սուրբ Ծննդյան Դոնական Քեղարվեստական Քեղեցիկ Հայդակիրովմը։ Զահրատ Գաղանթի ձարմը շտկելու համար երկու փամ պետք է Նախ ձար, հետո զարդեր ձարին վրա Գաղանթի ձարմը շտկելու համար երեք փամ պետք է Ձարեն զարդեն զատ, հավատքը քալիք աղվոր օրերուն Գաղանթի ձարմը շտկելու համար մեկ փամ գպավե Ձարեն զարդեն զատ, ադիկա խիջերն աթաման գարձող միամիտ հոգվույն բարի խապկանքն է Գաղանթի ձարմը շտկելու համար բադրանքը լրիվ գպավե։ Բարի դարի ձեզ և բարի բադրանք։ Thank you.
Աբա արժանապատի դեր Նարեկ Ավակ Քահանաշրիկյան սրդարուչ կերպով փոխանցեց պատմական եւ անձնական վկայությունը։ Մեսրոբյան վարժարանի պաշտոնեության եւ աշակերտության կողմէ ողջույնի խոսք արդասանեց բարոն Դնորենը։ Անշնորհակալություն հայտնեց առաջնորդ սրբազան հոր իր այցելության եւ հարադեւ հոգածության համար։ Ավարդին առաջնորդ սրբազանը քնահադեց հայդակիրը, գրգին անգամ շնորհավորեց զույգ տոնական արիտները, ինչպես նաև իր յուրահատուկ պատգամը փոխանցեց ցեղասպանության հարյուրամյակի սեմին։ Սրբազան հայրը բոլորին մաղթեց առողջություն եւ երջանկություն, իսկ Մեսրոբյան ազգային վարժարանին բարեփեր եւ փեղուն դարիմը։ Ես ուրախ եմ, որ այսօր Մեսրոբյան ազգային վարժարան գայցել են Թարցիալ։ Սուրբ Զնունթը իր խոր պատկամներ ունի եւ աշակերտները երկեցին քիչ առաջ։ Այսօր արև արդարության ավետիս երևեցավ իմեջ մարդկան։ Ուրեմն Սուրբ Զնունթը մեզի բարի լուր գբերե, որովհետեւ Աստված այնքան սիրեց աշխարը, որ մեր մեջ եկա փնագեցավ մեզ ինձ սորվեցնելու։ Մարդու յանքի մեջ ինչ որ բացած էր։ Բաքսաձեր սերը, բաքսաձեր խոնարությունը, բաքսաձեր համբերությունը, բաքսաձեր համեստությունը, բաքսաձեր նաև արդարությունը։ Եվ Աստված եկավ, սիրելի աշակերտներ, Հիսուս Մանուկի օրինակով մեզի ադիգա հիշեցնեն։ Ծննդյան տոնը մեզի պիտի սորվեցնե և պիտի հիշեցնե, որ մենք իրարու հետ սիրով ապրինք, խոնարությամբ ապրինք և միշտ համբերողը լանք ամեն բանի։ Եվ նաև Հիսուս ծնավ իբրև արդարության արև։ Արևը ինչ կնե։ Լույս կուտա։ Ուրեմն եւ որ արդարության արև է Հիսուսի ծնունդը մեր յանքի մեջ, եւ որ մեր յանքը լուսավոր է, մենք պետք է ամեն երբով արդար յանք մաբրինք։ Նախ անգեղձը լանք մենք մեզի հետ, անգեղձը լանք մեր նմաններուն հետ, բարին մտածենք, բարին ցանկանք մեր նմաններուն համար եւ արդար յանք մաբրինք։ Մեր ժողովուրդն 100 տարիներ առաջ անարդարության զոհ կնաց։ Եվ 50 տարիներ առաջ, երբ Մեսրոբյան վարժարան հիմնվեցավ, նույն ադեն նաև մեր նահատակած հուշարձանը կանգնեցավ։ Դա մի ջենոսայդ մոնումենտ։ Մեր ցեղասպան Թուրքեն վրեժ լուծելու համար եւ հայտարարելու համար, որ ինք բարդվեցավ, մենք ինչ պետք է ելնանք եւ ընենք։ Հայորեն մի դաբրինք, հայերեն խոսելով, հայերեն մտածելով եւ հայու հավատքը պահպանելով։ Եվ այդ արդարությունը, որ մենք կսպասենք մեր ազգային բանչադիրությամբ, ես եւ ցուկ եւ որ պիտի բանչենք սիրելիներ, մեր ազգային երակներում մեջ հայու արյունը միշտ արթուն, չերմ եւ մաքուր բահելով։ Հետեւաբար ես անգամ եւս կուզեմ քնահադել ցերայս հայդակիրը, հադուկ կերպով կուզեմ շնորհակալություն այնտեղ բարոն Դնորենին, որ չերմության հրավիրեց, եւ նաեւ շատ ուրախ եմ, որ ցեր հոգեւոր դեսուչ եւ հովիվ այստեղ են, հայ Միրոնը եւ Դերաշոտը։ Սիրելի աշակերտներ, ես կմաղթեմ, որ նոր դարին եւ Սուրբ Զնունթը մեզի համար լա բարի եւ արդարությամբ, խաղաղությամբ, խոնարհությամբ, համեստությամբ իրարու հետ ապրին, եւ մեր հայկական ոգին միշտ դոգուն եւ ամուր բային։ Շնորհակալություն բարոն Դնորեն, օրդնյալ աքսելի աշակերտներ, օրդնյալ աքսելի ուսուցիչներ, thank you so much. Yeah.
Մեծիդան Գիլիգյո Գաթողիկոսության դերեկատվական բաժանմունքեն քաղած են հետևյալ լուրերը. 22 դեմպերի երեկոյան նորին Սրբությունը միապան հայրերու ընկերակցությամբ ժամանեց թրջնոցփույն, ուր թիմավորվեցավ Քայանյան քույրերուն խնամակալության և դնորենության գոմը։ Անոնց հետ Գարչ տեսակցութենեմը յետք վեհապար հայրաբեդը մասնագից դարձավ մանուկներուն նոր դարվան խրախճանքին և հետևեցավ անոնց գոմը պատրաստված քեղարվեստական հայդակրին։ Աբա մանուկները մեծ ուրախությամբ թիմավորեցին գաղանդպապան, որոնց մեյ յուրաքանչյուրին նվերներ փաշխեց։ Վերջապես աշակերտները լսեցին նորին Սրբության հայրական հորդորներն ու խրատները։ Գիրագի 21 դեկտեմբերի գեսորին Սուրբ Եվամահ պադարակի ավարդին Վեհարանի թահլիճին մեջ Սուրբ Ստեփանոս նախասարգավակի նվիրված դոնախմբության ընթացքին միապան հայրերուն, թբրևանքի սարգավակներուն և ժառանգավորներուն, ինչպես նաև ներկա ժողովրդի ներկայության Վեհապար հայրաբեդը իր պատգամին մեջ անդրադարձավ ինքնազոհողության, համեստության և աստվածագետրոն ծառայության նվիրական Գերբերուն Մեծիդան Գիլիգյո Գաթողիկոսությունը այս կիդակցությամբ հոգևոր մշակներ կգազմավորե թբրևանքի նվիրական հարգինդակ և այդ մշակները մեր Սուրբ Աթորին ճամփով գերթան մեր ժողովրդին ծառայելու իսպիրս աշխարի, ապա նորին Սրբությունը իր խոսքը ավարտեց հիշեցնելով ամբողջական ու անձնական ծառայություն է, որ Մեծիդան Գիլիգյո Գաթողիկոսության առաքելության մղում ու նպատակ կուտա։ Նախքան Վեհապար Հայրաբեդին պատգամը, թբրևանքի սաները Սուրբ Ստեփանոսի նվիրված հայդակիրմը ներկայացուցին, բանձացնելով Սուրբ Ստեփանոս նախասարգավակին և եկեղեցվո առաջին նահատակ վգային հիշատակը։ Հանդիսության ըսկիզբը հանուն սարգավակներուն Փարեշնոր Հարություն Սարգավակ Փանջարջյան ուղերձ ընթերցեց և հավատարմության, հնազանդության ու ծառայության իրենց ուղաց բարձր կիդակցությունը շեշտեց։ Ոգեգոչումի հանդիսության ավարտին նորին Սրբությունը բահբանիչով օրհնեց սարգավակաց թասը, ապա երկվեցավ գիլիգիա և հայրապետական մաղթանքը։ Առավոտուն Անտիլիասի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայրտաճարին մեջ մատուցվեցավ Սուրբ Եվամահ պադարակ։ Պադարակիչ սրբազան հայրը իր քարոզի ընթացքին անդրադարձավ Սուրբ Ստեփանոսի անսագարգ հավատքին և անոր սարգավակական պաշտոնին ծառայության կարևորության։ Անհրավիրեց սարգավակները, որ քրիստոնեական այս զգսպունքներով արժևորեն և իմաստավորեն իրենց կյանքը մեր եկեղեցիեն ու ժողովրդի կյանք են ներս և ըսավ, դերձորեն անցած և մեր 1.5 միլիոն նահատակներու արյունով նվիրակ կործված այս Սուրբ Աթորին պարկը հայ եկեղեցվո ու մեր ժողովրդին ծառայությունն է, որուն թուք ևս ծեր մասնակցությունը բարձրագույն կիդակցությամբ և փծախնդրությամբ պետք է շարունակեք բերել։ Պադարակի երկեցողությունը կատարեց Կաթողիկոսարանի շնորհալի երջախումբը ղեկավարությամբ հոգեշնոր դերքարեկին Ափեղաշը Խրդմյանի։ Նշենք, որ շաբաթ 23 դեմպերին հայ եկեղեցվո ավանդության համաձայն երեկոյան ժամերկության ավարտին դեղի ունեցավ նախադոնակ։ International Criminal Law Review-ն 2014 թվականին բացառիկ թիմը հատկացուցած է Անտիլիասի մայրավանքեն ներս տեղի ունեցած հայ թադի նվիրված համակումարին։ Հայտնենք, որ 23-25 փետրվար 2012-ին նորին Սուրբոձություն դերդեր Արամ առաջին Կաթողիկոսի հրավերով ու նախաքահությամբ Անտիլիասի մայրավանքեն ներս տեղի ունեցած էր միջազգային համակումարը հայոց ցեղասպանության նվիրված ճանաչում է թեպի հատուցում թեմայով։ Համակումարին մասնակցած էին ավելի քան 30 միջազգային օրենքի և ցեղասպանության օտար մասնակիցներ։ Համակումարի գազմագերպման մեջ կարևոր թեր էր ունեցած Լիբանանյան համալսարանի միջազգային օրենքի դասախոս դոկտոր Նորա Բայրակտարյանը։ Վերոհիշյալ հադորը գներարե համակումարին ներկայացված բոլոր դասախոսությունները։ Ներածագանը քրված է Վեհապար Հայրաբեդին գողմը, իսկ հադորը խմպակրված է հայոց ցեղասպանության մասնակիցներեն Հենրի Թերիոթի գողմը։
սիրելիներ, ազգային առաջնորդարանի գիրագնորյա գրոնական ծրագիրը գավարդենք Սաղմոսի 119-րդ գլուխի, 137-րդ, 138-րդ և 152-րդ համարներով, որ գսե։ Արդար ես թուն դեր, թադաստաններդ ուղիղ են, արդար բադվիրաններդ դվիր, որոնք ամբողջությամբ ճշմարիտ են։ Բադվիրաններդ ճանչնալով ազգիսպեն իսկ հասկցա, թե բոլոր ժամանակներուն համար հաստատեցիր թուն զանոնք։ Սիրելիներ, մեր այսօրվան հայդակիրը գավարդենք բոլորիդ մաղթելով բարեբեր դարիմը։ Շնորհավոր նոր դարի, աստված բոլորիս հետ, մինչև հաջորդ հանդիպում, ցտեսություն։